ինչ նպատակ ունի ակցիան։ Առողջ ապրելակերպ կարոտելու, կազմակերպությունում կոլեկտիվի մեջ լավ ժամանցանք ստացնելու, հիմային ոգի ձևավորելու համար։ Ուղղությունները գնում ենք Իսակովի պողոտայով Էջմիածին, այնտեղ նույն կվառենք, երկրորդ վերադառնանք։ Առաջին անգամ եք մայիսի 1-ին նման ակցիայի մասնակցում։ Այո։ Ինչ խորհուրդ ունի ձեզ համար օրը։ Որը ճիշտ նշած մեծ խորհուրդ ունի այնքանով, որքանով որ այստանը նշել են մեր պապերը, մեր ծնողները, ու հուսով եմ, որ սա շարունակական կլինի, ծերունները կշարունակեն այստանը, որովհետև մեր ավանդույթների պահպանն ամենակարևորը կարող ենք հասնել են բանի, որ միշտ համակցված ունենք։ Սա կոչ է ոչ միայն առողջ ապրելակերպի, այլ նաև կազմակերպությունը համախմբում է որպես կառույց, որպես թափ մենք համախմբում ենք, ու հենց այս ակտիվիտիների շրջանակներում մենք հետագայում կարող ենք ավելի լավ թիմ լինել աշխատանքային պրոցեսում։ Առաջին անգամ եք դուք մասնակցում նման ակցիայի։ Այո։ Եվ ձեր համար ինչ խորհուրդ ունի օրը։ Շատ լավ։ Նորմալ խորհուրդ։ Շատ լավ խորհուրդ ունի, ես սիրում եմ սեզ բաներ։ Այսքան պատրաստ եք միշտ Էջմիածին։ Արարատ եք արամ եք համ, պատրաստ եմ։ Հեծանիվով։ Հա։